Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, ես դեռ գյուղում եմ, հետ չեմ եկել, հիմա որոշել ենք, որ թոնիրը վառենք և թոնրի մեջ հաց թխենք, շատ եմ սիրում թոնրի հաց, և այսօր որոշել եմ թոնրի մեջ բուրենել պատրաստել, և ուտենք. Ահա, մեր տարածքը մաքրել են, ահա, տրակտր բերեցինք, մաքրել տվեցինք մեր բակը, տեսեք ինչքան բարձր ձյուն ենք անել տարածքից, այսպես նայեք, թե ինչքան շատ է ձյունը, ահա, մաքրել ենք ամբողջ մեր տարածքը, և գնում ենք հիմա թոնիր. Խնդրեմ, ժողովուրդ ջան, թոնիրը վառել ենք կրկին ու կրկին, այսօր որոշել ենք կարտոֆիլ պատրաստենք թոնրի մեջ, կրկին անգամ խորոված, և ասեմ, որ արդեն խմորն արել եմ, հաց եմ թխելու, ժողովուրդ ջան, ասեք ինչ լավ վառվում է կրակը, հավես է. Ահա սիրելիները, տեսաք, թե թոնիրն ինչ լավ վառվում է, որոշեցի, որ մի հատ էլ հավ կախեմ այսօր թոնիրը, ասեմ, որ հավը շատ համով է լինում թոնրի մեջ, շատ համեղ է լինում, հեսա մենք միասին պատրաստելու ենք, և դուք կտեսնեք, անելու ենք խոզի խորոված, թոնիրը կախելու ենք հավ, անելու եմ կարտոֆի, և ասեցի, որ արդեն խմոր նարել եմ, որպիսի մի քանի հատ հաց թխեմ, ենքան որ հիմա տակ-տակ ուտենք, մենք այ այսպես սիրելիներս, դե ինչ, գնամ հավը մշակեմ, ժողովուրդ ջան, հավը բացել եմ, լվացել եմ լավ, այս դոշի մասից բացել եմ, այս ենս տապակացրել եմ, հիմա միասին կհամեմ եմ, այստեղ ես չեմ ուզում ծույց տան, որպիսի որպես ռեկլամ չնայվի, հատուկ հավերի համար նախատեսված համեմունք ունեմ, ես համեմելու եմ դրանով հավը, ուրիշ ոչ մի ավելորդ բան չեմ անելու, որովհետև պետք չի շատ, մենք գիտենք, որ թոնրի մեջ պատրաստված ամեն մի տեսակի միսն ու ամեն բանը շատ համեղ է լինում, երբ պատրաստում ենք մենք թոնրի մեջ, դրա համար այստեղ չեմ ուզում անեմ ավելորդություններ, այսպես շատ համեղ է ստացում, և հենց այսպես էլ կկախենք մենք թոնիրը հավը, կկարմրացնենք ու կհանենք. Այսպես ժողովուրդ ջան, տեսեք թե ինչ լավ համեմել եմ արդեն, հիմա կթողեմ մի փոքր կհամեմվի մեր հավը, և կուղարկենք թոնիրը եփվելու, արդեն մեր խոզի միսը պատրաստ է, ֆարշը, խնդրեմ ես այսօր ձեզ ցույց չեմ տալիս խորովածը խոզի, որովհետև մենք երեք ենք պատրաստել, պետք չի կրկնվի այդքան շատ, այս դոշի փափուկ տեղերից այսպես բացում եմ ժողովուրդան, և այստեղ էլ եմ համեմունք լցնում, որպեսի համով լինի, ասեմ, որ այս համեմունքի մեջը և աղ կա, բայց աղը մենք աղուտող ազգ ենք, մի փոքր նորից ես աղ եմ անում, նոր համեմունքն եմ անում, կներեք, այստեղ երեխաներ շատ կան, աղմուկը փոքր շատ է, թորնիկները սխաղում են, մեր տունը իրարանցում է, այսպես, ահա, և վերջ, առանձնապես ոչինչ չեմ անելու, այսօր որոշել եմ այսպես պատրաստել հավը, հիմա ժողովուրդ ջան, սունկ ենք պատրաստում ջեռոցում, կտրատել եմ օջերը, ոտքերը հանել եմ, այստեղ կտրատել եմ վիճինը, ավելացնելու եմ մեր կտրատած սունկին,
խառնում ենք այսպես իրար եւ լցոնում ենք մեր սնկերը։ Այսպես լցոնելու ենք սնկերը։ Ասեմ, որ շատ համեղ է լինում, փորձեք ինքներդ էլ պատրաստեք։ Հուսով եմ դուրներդ շատ կգա։ Այսպես ժողովուրդ ջան, այստեղ այսպես մայոնեզ եմ լցնելու եւ ասեմ, որ պետք է դնեմ քերած պանիր, բայց շտապում եմ, չեմ քերում պանիրը, ես կտրատել եմ, դնում եմ այսպիսի կտորներով, որպիսի արագ լինի գործս, հյուրեր ունենք, դա ընդհանրապես ամենևին չի խանգարում մեզ, որպիսի մենք կտրատենք կամ քերիչով անցկացնենք, այսպես, ահա, և կդնեմ ջեռոցը սիրելիներս, ասեմ, որ լինելու է շատ համեղ, փորձեք ինքներդ, կհամոզվեք։ Այսօր միասին սիրելիներս թոնիրը վառել ենք, լավ նստել է, խմոր է մարել, ահա տեսեք իմ խմորը, հիմա միասին թոնիրի մեջ հաց ենք թխելու, ահա հեսա կգնդեմ ես խմորը, ահա իս չափի գնդեր եմ անելու, ժողովուրդ ջան, 5 հատ գունդեմ արել, որպեսզի հաստատենք թոնրի մեջ, ճիշտ ասած չգիտեմ ոնց կստացվի թե չէ, ահա ժողովուրդ ջան, խմորը բացել եմ, գցել եմ այսպես, հարմարացրել ենք մի բարձիկ, այսպես ջուր եմ անում մեջտեղը, այսպես ծակում եմ, տեսնենք ոնց կստացվի, տանենք խփենք թոնիրը, կայենք խփել թոնրի կողքերը, հիմա հաց ունենք խփում, տեսնենք կպահի թե չէ ձմեռով հաստխելը, ահա սիրելիներս, տեսեք թե հացերը խփել ենք թոնրի կողը, կարտոֆիլները, հիմա կծածկենք բերանը, որպեսզի լավ թխվեն, նայեք ժողովուրդ ջան, հավեսա, չէի պատկերացնում, որ կարանք ձմեռով հաց թխենք թոնրի մեջը, բացօթյա, վայ չուտողին, հացերը պատրաստ ենք, կարծես թե ահա տեսեք, խնդրեմ երրորդ հացը մեր, իսկական ժողովուրդ ջան, եկեք տաք հաց, կարտոշկա, վերջապես մեր հացերը պատրաստ են, ժողովուրդ ջան, տեսեք ինչ ընտիր հաց ա եղել, այ իսկական վայ չուտողին, նայեք ժողովուրդ ջան, խշխշան հաց, եկեք վայ չուտողին, իսկական, եկեք համեցեք, ահա սիրելիներս, այս էլ այսօրվա իմ վլոգը, հուսով եմ դուրներդ եկավ, այսօր այսքանը, ստեսություն։Վերջապես մեր հացերը պատրաստ են, ժողովուրդ ջան, տեսեք ինչ ընտիր հաց ա եղել, այ իսկական վայ չուտողին, ժողովուրդ ջան, հիմա բացում եմ ջեռոցը, տեսնենք ինչ է կատարվում այստեղ, ահա, ոհ, գոլորշին խփեց, տեսեք, արդեն պանիրը հալվել է, եփվում աշատ սիրում, դե այսպես սիրելիներս կհանդիպենք, երբ ամենը պատրաստ կլինի, ահա սիրելիներս, այսպես հավին կախել ենք շշերի վրա, ոտերից կապել ենք, որպեսզի չընգնի թոնիրը, տանում ենք թոնիր,
Aha, jogovur jan, hava kakhetsink, tesek. Arten tonire, hima khorovatsn enk dnelu. Şu yeti. Давай этот одеял принеси, Дим. Այսպես, ժողովուր ջան, դե ինչ գնացինք տուն, կեփի տղաները կուղարկեն, հավը կտեսնենք, կտեսնենք ինչ ստացվեց. Վերջ, հիմա կծածկենք ադյալներով, շորերով, և կթողնենք այսպես 30-35 րոպե. Ժողովուր ջան, մեր խորովածը պատրաստ է, հիմա հավը ցույց կտամ. Ժողովուր ջան, տեսեք հավը ինչ լավն է, խորժելի, ասեք որ լավն է հավեսա, ահա, այ այսպես, հիմա գնում ենք տեսնենք սունկն ինչ եղավ, սա էլ մեր սունկը, ժողովուր ջան, դե ինչ, ժողովուր ջան, այսօր այսքանը, Նախապես շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ հետևելու համար, մեզ ոգևորելու համար, բաժանորդագրվելու համար, ձեզ հետ էր սիրով համեղ խոհանոցը, տեսություն։